Մի կողմից բոլոր ներգրաված երկրները թվում է թե ուզում են գնալ հրադադարի, քանի որ տարբեր ձևով կամ ունեն հնարավորություն ասելու, որ հաղթել են պատերազմում, կամ արդարանալու, թե չեն պարտվել պատերազմում։ Մյուս կողմից նաև հասկանալի է, որ հասնելով ամեն մի կողմ իր նպատակներին, դրա հետ մեկտեղ նաև գլխավոր խնդիրները մնում են, հրադադարի ռեժիմը, եթե այսպես մնա եւ եթե չվերականգնվեն դիվանագիտական գործընթացները, պայմանավորվածները, պարզ է, որ ուշ թե շուտ խախտվելու է։ Դե ձեր նշած ավելի շատ երևի առնչվում է Իսրայելին, քան Իրանին, չէ՞։ Իրանը այդ խնդիրը չունի ներսում խոսել իր Իրանը նույնպես որոշ չափով այդ խնդիր ունի, որտեղ մենք տեսանք, որ իսկապես շատ լուրջ հարվածներ կրեց Իրանը եւ հետախուզական, եւ անվտանգային, եւ ռազմական առումով, հատկապես առաջի օրերի ընթացքում, բայց նույնիսկ կարելի ասել, որ ռազմավարական նոկդաունի էր հասցվել Իրանը, բայց մյուս կողմում մենք տեսանք, որ հետագա շրջանում կարողացավ պահպանել եւ ռազմական կառավարման եւ պետական համակարգի կայունությունը, չնայած որ որոշ, ասենք, փորձագետներ, քաղաքագետներ, քաղաքական գործիչներ բավականին հորատեսական ինչ-որ պատկերացում ունեն, բայց իշխող վարչակազմը կայունությունը ապահովեց եւ այս պայն պարզ է, որ Իրանին անհրաժեշտ էր այսպես կոչված որոշ հրադադար, որ փորձի ոտի կանգնել եւ կայունացնել իրավիճակը եւ ռազմական տեսանկյունից եւ քաղաքական։